Այսօր վրացուղափառ եկեղեցին նշում է Սուրբ Շուշանի գիտոնը. Ուևս գիլոցավ դրևանդել դրես։ Դրես արիս մինտա դիդեպուլի դեդոպալիս մոծամես Շուշանիկիս խսենեպիս դրե։ Մինտա դեդոպալի Շուշանիկի իղո քարթվելթա պիտի աղշիս անու էրդեկտի դիդին հաջորդաս տասնամյակում գուգայած աշուշա բդեշխը պարսից արկահազգերտից արտոնություն է ձերկ բերել գերությունից ազատելու և բդեշխության կենտրոն ծուրտավտանելու իրկին անուշվրամի հարազատներին և մերձավորներին, մանավան զոհված և գերևարված նախարարների մանկտի ժառանգների, որոնց մեջ էր նաև Վարդենի Շուշանիկը։ Քաղաքական նկատառումներով Վազգենը մերժում է քրիստոնեական հավատը, ընդունում զրադաշտության և ամուսնանում Պարսկուհու հետ։ Շուշանիկը հրաժարվում է կիսել ամուսնու հավատուրածությունը, բդեշխը Շուշանիկի նկատմամբ գործադրելով ծեծ մուսաստը, աղերսն ու խարդավանքը, իսկ վերջում բանտարկությունը, ամեն կերպ փորձում է մղել նրա քրիստոնեությունից հրաժարմանը, սակայն Վարդամանիկոնյանի դուստրը մնում է անդրդվելի։ Շուշանիկի գրած չարչարանքները շարունակվում են 6 տարի, 7-րդի սկզբին 475 թվականին նա մահանում է։ Դայփարոց մինտա Շուշանիկմա ჩვენი სამშობლო თქვენი სამ ესაგი თქვენი ოჯახები და სრულიად მსოფლიო შეგეციოთ გაგახაროთ და გაგაძლიეროთ